ընկերներ, ողջունում եմ ձեզ VINO&VINO ընկերության YouTube-յան ալիքում, որը որակյալ գինիների եւ համեղ ուտեստների մասին է։ Եվ եթե դուք գինու սիրահար եք եւ ցանկանում եք սովորել ձեր սիրելի ուտելիքները համադրել տարատեսակ գինիների հետ, ապա մնացեք մեզ հետ։ Միասին համտեսելու ենք տարբեր գինիներ համատեղելով դրանք Երևանի ռեստորանների ձեր սիրած ուտեստների հետ։ Խոստանում եմ, ամեն ինչ շատ համեղ է լինելու։ Ես Արմինե Գևորքյանն եմ եւ մենք այսօր գտնվում ենք Ասադոր ռեստորանում։ Հրավիրում եմ ձեզ համտեսելու մի շատ յուրահատուկ գինի, որը հրաշալի կերպով համադրվում է բոլորիս կողմից այդքան սիրելի ուտեստներից մեկի հետ։ Գուշակեք, այո, սուշի հետ։ Ասադորում պատրաստում են ամենահամեղ սուշին։ Եվ այսպես ծանոթացեք Գևորքի հետ, կարծում եմ նրան շատերը դարձեն գիտեք։ Գևորքը Ասադոր, Թայվան եւ Wine Republic ռեստորանների համահիմնադիրն է։ Բարի օր, Գևորք։ Ողջունեմ։ Խնդրեմ մի փոքր պատմել Ասադոր ռեստորանի մասին։ Ինչպես գիտեք, Ասադորը հայտնի է իր թանկ ծովամթերքի, ձկնամթերքի եւ սթեյքերի լայն տեսականիով, եւ մեր առանձնահատկություններից մեկը այն է, որ մենք ինքներս ենք ներմուծում Հայաստանը։ Այսօր ձեզ կուզենամ ներկայացնել Ասադորի մի նոր ուղղվածություն, որը սուշին է, եւ մեր սուշիի հիմնական առանձնահատկություններից մեկը այն է, որ պատրաստում է բացառապես թարմ ձկով, որի անմիջական ներմուծող հենց մենք ենք։ Իսկ ասեք, այսօր ինչ սուշի ենք համտեսելու։ Սիրո Արմենիա, այսօր մենք համտեսելու ենք ֆիլադելֆիա ռոլ, սաղմոնի սաշիմի եւ ունագինի գուլ։ Ես այստեղ տեսնում եմ տեսակներ, որոնք դեռ չեմ հասցրել փորձել։ Այսօր սխալը անպայման կուղենք։ Իսկ Գևոր, ասեք, ձեր հյուրերին սովորաբար սուշիի հետ ինչ խմիչք եք առաջարկում։ Սովորաբար առաջարկում ենք սպիտակ կամ փրկում։ Հիմա ձեզ մոտ հաց առաջնա փրկչու փրկում, որովհետև շատ ճիշտ համահունչ ընտրություն է սուշիի հետ փրկում տեսակի գինի։ Սուշիի եւ գինու համադրության հիմնական սկզբունքն է այն համադրել սպիտակ չոր կամ փրփրուն գինիների հետ։ Քանի որ բարձր թթվայնությունը եւ տանիների ցածր պարունակությունը ոչ միայն չեն փակում, այլև ընդգծում են ուտեստի համը։ Այսպես դուք էլ առավել կվայելեք սուշիի համային երանգների բազմազանությունը։ Այսօր մենք փորձելու ենք իտալական Astoria բրանկանիշի յու չոր փրփրուն գինի, որը իդեալական կհամադրվի մեր սուշիի սեթի հետ։ Իտալական Astoria YU Sushi Chor Փրփրուն գինի։ Պատրաստված է երկու տեսակի խաղից՝ ամենահայտնի շարդոնե եւ գլերա խաղի տեսակներից։ Փրփուրների խաղը շատ պարզ եւ շարունակական։ Գույնը, ինչպես նկատում եք, բաց ծղոտ է դեղին։ Գույնը շատ նուրբ եւ մրգային նոտաներով։ Համահետաքրքիր հավասարակշռված չորությամբ եւ թթվային։ Դե ինչ, Գևոր, կարող ենք արդեն փորձել։ Սիրով։ Գևոր, իրոք իդեալական համադրություն էր սուշիի հետ, շնորհակալ եմ ասել ընկալելու համար։ Ես եմ շնորհակալ նորից համար։ Դե ինչ, այսօր այսքանը։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ հետեւել մեր սոցցանցերում։ Իսկ մեր հաջորդ թողարկմանը մենք կհանդիպենք Երևանյան ռեստորաններից մեկ ուրիշում համտեսելու մեր ամենահամեղ գինիներից մեկը։ Ձեզ հետ Արմինեն էր, կհանդիպենք։